Գյումրու Սև բերդում ենք։ Բերդը կառուցվել է 1837-ից 39 թվականներին, երբ Արևելյան Հայաստանը 1826-28 թվականի ռուս-պարսկական պատերազմից և հատկապես Թուրքմենչայի պայմանագրից հետո անցավ Ռուսական կայսրության տիրապետության տակ, կառուցվել է ռուսների կողմից։ Բերդը ռազմավարական նշանակությունը շարունակել է պահպանել մինչև համենայն դեպս 1878 թվականի Սան Ստեֆանո և Բեռլինի կոնգրեսներից հետո, երբ Կարսը անցավ ռուսական տիրապետության տակ և Կարսը դարձավ հարավարևմտյան սահմանը կամ Անդրկովկասյան Հայաստանի արևմտյան սահմանը։ Բերդում վերջին ժամանակներս նկարվել է նաև մի հատված հայկական արտադրության «Հին արքաներ» ֆիլմից, որի առաջին սերիաների մեջ մասնավորապես պատմվում է Տիգրան Մեծի հոր մահվան և նրա պատանդությունից վերադարձի մասին։ Այսքանն էլ այսօրվա մեր տուրի մասին։